Պարտքի բարձր բեռը ենթադրում է, որ ռիսկեր է առաջացնում նույն պարտքը ներգրավելու տեսակետից։ Եթե երկու ցուցանիշներին դիտարկելու լինենք իրացվելիության եւ վճարունակության ասպեկտներին անդրադառնանք պարտքի, ապա մենք կարող ենք ունենալ ժամանակավոր խնդիրներ, որոնք բնորոշվում են որպես իրացվելիության խնդիր, թեպետ վարված ողջամիտ հարկաբյուջետային քաղաքականության արդյունքում մենք այդպիսի խնդրի չենք առերեսվել եւ չնայած կոչերին եւ հորդորներին Կանզապետական միասնական հաշվի մնացորդը օգտագործվել է եւ շարունակում է օգտագործվել այն տրամաբանությամբ, ինչը օրենքով նախատեսված է եւ որպես բարձիկ է, այսպես ասած, ֆինանսական ծառայում խնդիրների լուծման նպատակով, բայց սա միայն կարճաժամկետ կամ իրացվելիության խնդիրների լուծման համար կարող է ծառայել, մինչդեռ երկարաժամկետ հատվածում կարևոր ասպեկտ է հանդիսանում պարտքի տեսակետից վճարունակությունը եւ այստեղ մենք այլընտրանք չունենք պարզապես քան ամեն օր աշխատանքով մեր վարկանիշը բարձրացնել եւ որևէ ռիսկ չառաջացնել վճարունակության տեսակետից։ Պետք է արձանագրենք, որ մենք փոքր բաց տնտեսության կարգավիճակ ունենք որպես տնտեսություն, ամենայն դեպս աշխարհի երկրների տնտեսությունները դասակարգվում են որոշակի տրամաբանությամբ եւ այդ տրամաբանության մեջ տնտեսությունը համարվում է բաց եւ հետեւաբար շատ կարեւոր է, որ արտաքին աշխարհի հետ հարաբերությունների տեսակետից մեր վարկանիշը լինի բավարար, որպեսզի հնարավոր լինի ներգրավել պարտք եւ ապահովել տնտեսական զարգացում, ապահովել սոցիալական խնդիրների լուծում, ապահովել անվտանգություն, բայց միայն պարտքը դրա համար բավարար չի, դա կարճաժամկետ արդյունք կարող է բերել, անհրաժեշտ է, որպեսզի մենք այդ պարտքը կարողանանք օգտագործել մեր ենթակառուցվածքներում ներդրումներ կատարելու համար եւ մեր տնտեսական աճի պոտենցիալը բարձրացնելու համար եւ այդ տեսակետից է, որ գնահատվում է որպես կայուն, բայց այդուհանդերձ ռիսկեր պարունակող եւ մեր բոլոր ծրագրերը պիտի միտված լինեն նրան, որպեսզի մենք առաջիկայում ավելի բարձրացնենք կառավարելիության աստիճանը, չնայած որ ինչպես քիչ առաջ ասացի 2021 թվականը նույնպես գնահատվում է այդ տեսակետից բացառությունների տարի եւ հետեւաբար հարկաբյուջետային կանոնների պահպանմանը մենք կանդրադառնանք եւ դրանց շրջանակում արդեն մեր կապիտալ եւ ընթացիկ ծախսերի հարաբերակցությանը մենք կանդրադառնանք 2021 թվականից հետո, բայց դրա ուղղությամբ մենք ձեր հետ միասին հարկադրված ենք լինելու իրականացնել միջոցառումներ, որոնք կնպաստեն մեր պետական բյուջեի եկամուտների ավելացմանը, կնպաստեն մեր պետական բյուջեի ծախսերի արդյունավետության բարձրացմանը, որտեղ այլապես դա կարող է ավելացնել այն ռիսկերը, որոնք առանց էտել առկա են։ Եթե հարկաբյուջետային ռիսկերին հիմա անդրադառնանք, ապա համավարակով եւ ռազմական գործողություններով պայմանավորված անորոշության աստիճանը շարունակում է մնալ չափազանց բարձր։ Որևէ մեկը առայժմ չի կարող ասել, որ հայտնի է թե ինչ ազդեցությունների լրացուցիչ կարող է հանգեցնել համավարակը, որքանով անհրաժեշտ կլինի արձագանքել համավարակին եւ դեռ ինչ հետևանքներ են ունենալու ռազմական գործողությունները նույնպես շարունակում է մնալ անորոշության բարձր աստիճանի պայմաններում։ Հարկաբյուջետային ռիսկերն առավելապես ուղղված են այս պայմաններում դեպի ներքև եւ ակնհայտ է, որ մենք դրանց ի հայտ գալու պարագայում կրկին պետք է անդրադառնանք դրանց համարժեքորեն արձագանքելու անհրաժեշտությանը։ Հակաճգնաժամային եւ տնտեսության հետագա վերականգնման ուղղված միջոցառումների մեր սպասումները կարող են նաեւ ավելի ուշ տալ այն արդյունքները, որոնք սպասվում են այդ միջոցառումներից։ Պետական բյուջեի ցուցանիշների միջնաժամկետ կանխատեսումների համեմատականը ներկայացված է այս թվաշատ աղյուսակում, սա հանգամանքների բերումով է այսպես ստացվել, որտեղ 2020 թիվը ծանրաբեռնվել է անդադար փոփոխություններով բյուջետային ցուցանիշների, ինչպես նաև 2021 թվի նախագիծը։ Մենք փաստորեն ունեինք
Նախնական տարբերակը նախագծի միջնաժամկետ ծախսերի ծրագրով հաստատված, որին հաջորդել է բյուջեի նախագիծը, որը ներկայացվել է պաշտոնապես ազգային ժողով եւ որին հաջորդում է ինչպես քիչ առաջ արդեն ասացի, հանձնաժողովի նիստում ներկայացված առաջարկվող վերանայված տարբերակը, եթե ուշադրություն դարձնեք, այստեղ կտեսնենք այն թվերը, որոնք քիչ առաջ ես հնչեցրեցի, 4.8% տնտեսական աճի փոխարեն 3.2% տնտեսական աճ, համապատասխանաբար հարկային եկամուտների 1 տրիլիոն 501 միլիարդ դրամի փոխարեն 1 տրիլիոն 440 միլիարդ դրամ եւ 274 միլիարդ դրամ պակասուրդի փոխարեն 342 միլիարդ դրամ պակասուրդ առաջարկվող տարբերակով։ Եթե պետական բյուջեի շրջանակին անդրադառնանք եւ փորձենք ողջել թե մենք ինչ հնարավորություն է ինչպես ենք օգտագործում, ապա մեր ծախսերի մակարդակը 1 տրիլիոն 843 միլիարդ դրամ է ենթադրվում 2021 թվականին, որը հնարավոր է լինելու իրականացնել 1 տրիլիոն 569 միլիարդ դրամ եկամուտների եւ 274 միլիարդ դրամ պակասուրդի հաշվին։ Բայց սա այն նախագծով, ինչը որ ներկայացված էր, իսկ արդեն վերանայումից հետո մենք կունենանք 1 տրիլիոն 843 կամ մի փոքր ճշգրտված ծախսերի ցուցանիշ, իսկ այս ճշգրտումը կապված կլինի պետական պարտքի սպասարկման համար անհրաժեշտ լրացուցիչ տոկոսավճարների գործոնով եւ դրան համապատասխան վերանայված պետական բյուջեի եկամուտների եւ պակասուրդի ցուցանիշներ։ Պետական բյուջեի եկամուտների ներկայացված նախագծով կառուցվածքը այս պատկերում է 1 տրիլիոն 501 միլիարդ դրամ, 45 միլիարդ դրամ այլ եկամուտներ եւ 23 միլիարդ դրամ դրամաշնորհներ պաշտոնական, ինչպես արդեն քիչ առաջ ասացի, մենք կունենանք ավելի համեստ հարկային եկամուտների ցուցանիշ հաշվի առնելով տնտեսական զարգացումների կանխատեսումների վերանայումը։ Պետական բյուջեի ֆինանսավորման արտաքին աղբյուրներին եթե անդրադառնանք, խոսքը վերաբերում է վարկային եւ դրամաշնորհային միջոցներին, ապա այս պատկերում մենք տեսնում հիմնական ցուցանիշները, ընդամենը շուրջ 126 միլիարդ դրամի մասին է խոսքը, որից 23.2 միլիարդ դրամը պաշտոնական դրամաշնորհներն են, մնացածը վարկային միջոցները, ընդ որում պաշտոնական դրամաշնորհները բաժանվում են երկու մասի՝ բյուջետային աջակցության դրամաշնորհներ եւ դրամաշնորհներ, որոնք ուղղված են լինելու կոնկրետ նպատակային ծրագրերի ֆինանսավորմանը, իսկ վարկային միջոցների դեպքում մենք ունենալու ենք երկու կրկին բաղադրիչ, դրանցից մեկը վարկային միջոցների հաշվին ծախսերի իրականացումն է եւ մյուսը այն վարկային միջոցներն են, որոնց հաշվին իրականացվելու է պակասուրդի ֆինանսավորման աղբյուրներով ներքին ենթավարկերի տրամադրման գործառնություններ։ Այդ ցուցանիշները ներկայացված էին այս պատկերում։ Եթե բյուջետային ծախսերի տրամաբանությանը անդրադառնանք ըստ բովանդակության, ապա ինչպես քիչ առաջ ասացի, մենք 1 տրիլիոն 843 միլիարդ դրամով ներկայացված նախագիծ ունենք, որից 215 միլիարդ դրամը կուղղվի կապիտալ ծախսերի ֆինանսավորմանը, իսկ մնացածը ընթացիկ ծախսերի ֆինանսավորմանը։ Այդ ցուցանիշները հաջորդ պատկերում ներկայացված են նաև հարաբերական իմաստով համախառն ներքին արդյունքի համեմատությամբ, հաշվի առնելով, որ համախառն ներքին արդյունքը կվերանայվի անվանական արտահայտությամբ, մենք այս ցուցանիշների մեջ նույնպես կունենանք որոշակի ճշգրտում, բայց դրանք չեն լինի էական այս ցուցանիշների տեսակետից։ Ոչ ֆինանսական ակտիվների գծով ծախսերի ֆինանսավորման կառուցվածքին եթե անդրադառնալու լինենք արդեն ըստ աղբյուրների, ապա ենթադրվում է, որ 2021 թվականին մենք շուրջ 82.4 միլիարդ դրամ կունենանք արտաքին աջակցությամբ իրականացվող կապիտալ բնույթի ծրագրերի համար հատկացումներ, իսկ մնացածը կիրականացվեն ներքին ռեսուրսների հաշվին։ Պետական բյուջեի ծախսերը ըստ ծառայությունների խոշորացված խմբերի եթե դիտարկելու լինենք, ապա ընդհանուր նշանակության պետական ծառայությունների համար ենթադրվում է օգտագործել շուրջ 862 միլիարդ դրամ, տնտեսական ծառայությունների համար շուրջ 173 միլիարդ դրամ կամ 9% ընդհանուր հատկացումների, սոցիալական ծառայությունների համար կօգտագործվեն 803 միլիարդ դրամ կամ ընդհանուր հատկացումների շուրջ 44%։ Ընդհանուր նշանակության պետական ծառայությունների գծով հիմնական հատկացումներից բաշխումը 2021 թվականի կունենա այս տեսքը, ընդհանուր բնույթի հանրային ծառայությունները շուրջ 394 միլիարդ դրամ, պաշտպանության համար 312 միլիարդ դրամ եւ մնացածը հասարակական կարգի, անվտանգության եւ դատական գործունեության համար իրականացվող
ծրագրերի շրջանակում հատկացումները կկազմեն։ Տնտեսական ծառայությունների մասով հատկացումների զգալի մասը տնտեսական հարաբերությունների համար կօգտագործվի շուրջ 148 միլիարդ դրամ, շուրջ 15 միլիարդ դրամ բնակարանային շինարարության եւ կոմունալ ծառայությունների համար, իսկ մնացածը շրջակա միջավայրի պաշտպանության համար։ Սոցիալական ծառայությունների գծով ծախսերի բաշխումը կունենա հետեւյալ կառուցվածքը՝ շուրջ 505 միլիարդ դրամ սոցիալական պաշտպանությունն է կազմելու, առողջապահությունը շուրջ 115 միլիարդ դրամ, կրթության համար կօգտագործվի շուրջ 154 միլիարդ դրամ, իսկ մնացածը հանգիստ, մշակույթ եւ կրոն բյուջետային դասակարգման բաժնի համար կօգտագործվի։ Պետական բյուջեի ծախսերի, բյուջետային ծախսերի ծրագրավորման ճկունությունը այս պատկերում է բացահայտված, բազմիցս առիթ եղել է այս հարցին անդրադառնալ հանձնաժողովների առանձին եւ համատեղ նիստերում քննարկումների ընթացքում, երբ խնդիր է բարձրացվել, որ բյուջեն համարժեքորեն չի արձագանքում փոփոխված իրողություններին եւ այն արմատապես կամ հիմնովին փոխելու անհրաժեշտություն ունի, այս պատկերը ներկայացված է, որպեսզի պարզ լինի, թե մենք երբ որ հիմնովին փոփոխության մասին ենք խոսում, ինչ պետք է նկատի ունենանք։ Դա նշանակում է, որ բյուջեի մոտ 80% կազմող կամ 1 տրիլիոն 482 միլիարդ դրամ կազմող օրենքով ստանձնված պարտավորությունները պիտի վերանայվեն։ Դա նշանակում է, որ օրենքներով կառավարությանը վերապահված լիազորությունների շրջանակում կառավարության կողմից ընդունված իրավական ակտերով ստանձնված բյուջետային ծախսերի մոտ 6% կազմող հատկացումները պիտի արմատապես փոխվեն։ Դա նշանակում է, որ միջազգային պարտավորություններով, միջազգային ներողություն համաձայնագրերով ստանձնված պարտավորությունները, որոնք կազմում են բյուջետային հատկացումների 6%-ը պետք է արմատապես փոխվեն։ Արդյոք սա հնարավոր է, թե ոչ։ Գործնականում ամեն ինչ հնարավոր է, բայց մեր առաջարկն այն է, որ մենք ոչ թե վերաբերվենք բյուջեին որպես բյուջետային հատկացումներ, այլ այն տրամաբանությամբ, ինչով որ բյուջեն ներկայացվել է, իսկ բյուջեն ներկայացվել է ծրագրային բյուջետավորման տրամաբանությամբ եւ ըստ այդ տրամաբանության ենթադրվում է, որ ոչ թե կարևոր է թե ինչ միջոցներ են ծախսվել, այլ կարևոր է թե ծախսված միջոցներով ինչ արդյունքներ են արձանագրվել։ Արդյունքային ցուցանիշներն են կարևոր եւ ոչ ֆինանսական ցուցանիշները։ Հետևաբար, եթե խոսք է գնում բյուջեի փոփոխության մասին, պետք է նկատի ունենալ, որ դա նշանակում է փոփոխություն բյուջետային հատկացումների հիմքում ընկած քաղաքականություններում, որտեղ քանի դեռ այդ քաղաքականությունները չեն փոփոխվել եւ այդ փոփոխություններն իրենց արտացոլումը չեն գտել գործող օրենքներում, գործնականում այս կառուցվածքի փոփոխությունը եւ հատկացումների վերանայումը կարող է հանգեցնել անդառնալի հետևանքների, մասնավորապես պարտքեր կուտակելու առումով, որովհետև եթե արկա է օրենսդրական կարգավորում, որի շրջանակում պարտավորությունը առաջանում է, անկախ նրանից դա բյուջեում նախատեսվեց թե ոչ, անկախ այդ հանգամանքից, այդ նշանակում է, որ այդ պարտավորությունը չվճարման դեպքում վերածվելու է պարտքի, իսկ չի կարող վճարվել այնքան ժամանակ, քանի դեռ դրա համար հատկացումներ չեն նախատեսվել։ Այսպիսի շրջանակը չէր կարող չհանգեցնել պետական պարտքի փոփոխության եւ սա օրինաչափ է, ինչպես քիչ առաջ արդեն ասացի, ճգնաժամային իրավիճակում հենց այդ տրամաբանությամբ էլ ենթադրվում է, որ պետք է նախագծվի հարկաբյուջետային քաղաքականությունը եւ ծախսերի մակարդակի, որոշակի մակարդակի պահպանումը, ինչպես սկզբում ներկայացրեցի, կապիտալ ծախսերի համար այնքան, որ հնարավոր լինի նպաստել վերականգնմանը եւ այդ նույն ժամանակ որոշակի առումով նաեւ ավելի հավակնոտ լինել, քան թե մեր պատմական միջին հնարավորությունը եւ կարողությունն է եղել կապիտալ ծախսեր ֆինանսավորելու, իսկ ընթացիկ ծախսերի համար կիրառել սահուն հենքով բյուջետավորման սկզբունքը, այս տրամաբանության ներքո պահպանվել է ծախսերի որոշակի մակարդակ, բայց եկամուտները, ինչպես արդեն ասացի, ֆունկցիային համախառն ներքին արդյունքից, որի համար մենք կանխատեսել ենք անկում այս տարվա համար շուրջ արդեն վերանայումից հետո 7.9%, իսկ հաջորդ տարվա համար կրկին վերանայումից հետո աճ շուրջ 3.2%, որը ինչպես ռիսկերը նկարագրելիս ներկայացրեցի, ըստ էության դեպի ներքև ռիսկեր պարունակող տնտեսական աճի ցուցանիշ է։ Այս պայմաններում անխուսափելի էր պարտքի
ավելացումը եւ այդ տրամաբանությամբ ենթադրվում է, որ մենք կունենանք պարտքի աճ շուրջ 66.5% կկազմի պետական պարտք հնարաբերակցությունը նախորդ տարվա շուրջ 49.9%-ի փոխարեն եւ 2021 թվականին այն մոտավորապես 67% կկազմի։ Եթե կառավարության պարտքին անդրադառնալու լինենք, ապա 2020 թվականին ենթադրվում է, որ այն կունենա 66.5% մեծություն, կառավարության պարտք հնարաբերակցության մասին է խոսքը, իսկ 2021 թվականին շուրջ 67% կկազմի կառավարության պարտք հնարաբերակցությունը։ Այս պարտքը բնականաբար անհրաժեշտ կլինի ֆինանսավորել, իսկ ֆինանսավորման աղբյուրները շատ չեն, ներքին աղբյուրների հաշվին է ենթադրվում, որ մի մասը կֆինանսավորվի, իսկ մի մասը արտաքին աղբյուրների հաշվին։ Արտաքին աղբյուրների հաշվին ֆինանսավորման երկու ուղղություն կա ըստ էության, մեկը դա միջազգային ֆինանսական կազմակերպությունների եւ երկրների հետ բանակցությունների արդյունքում բյուջետային աջակցության վարկերի ներգրավումն է, ինչին մենք 2019 թվականին, երբ որ քննարկում էինք 2020 թվականի բյուջեի նախագիծը, համարում էինք, որ այլևս անդրադառնալու անհրաժեշտություն չենք ունենա եւ 2020 թվականի բյուջեն նախագծվել էր ըստ էության առանց բյուջետային աջակցության վարկերի հաշվին դեֆիցիտի ֆինանսավորման, բայց ավաղ համավարակը եւ ռազմական գործողությունները մեզ պարտավորեցնում են վերադառնալ այդ հնարավորության դիտարկմանը։ Սա մի ուղղությունն է եւ երկրորդը միջազգային ֆինանսական շուկայից պարտքի ներգրավումն է։ Ընդ որում պետք է հաշվի առնել, որ շուկայից լինի դա ներքին թե արտաքին պարտքի ներգրավումը չափազանց զգայուն հարց է եւ ներդրողները մեծապես ուշադրություն են դարձնում կայունության աստիճանին եւ նախադրյալները պարտքի ներգրավման գտնվում են հենց կայունության աստիճանի եւ տվյալ պարտք ներգրավողի վարկանիշի վերաբերյալ դատողություններում։ Այս տեսակետից մենք պիտի արձանագրենք, որ մեր վարկանիշը մինչև այս զարգացումները նույնիսկ չէր համարվում որպես ներդրումային, կա երկրների վարկանշավորող 3 հեղինակավոր կազմակերպությունների կողմից Հայաստանի Հանրապետությանը որպես սուվերեն թողարկողի վարկանիշ, տրամադրված վարկանիշ եւ ըստ այդ վարկանիշի գնահատվում էր որպես ոչ ներդրումային։ Սա իհարկե ամենավատ վարկանիշը չի, բայց այդ ներդրումային եւ ոչ ներդրումային վարկանիշների տեսակետից Հայաստանի Հանրապետության համար ձևավորվում են որոշակի կամ Հայաստանի Հանրապետությունից ձևավորվում են որոշակի սպասումներ նույն ներդրողների համար, որ ավելի հիմնավոր դարձվի այն արկա վարկանիշը, որը օգտագործվում է ներդրողների կողմից, որպեսզի որոշում կայացվի, թե ինչ չափով եւ ինչ պայմաններով ներդրում կատարի պետության կողմից թողարկված պարտքում։ Ընդ որում դա միայն միջազգային ֆինանսական շուկայի տեսակետից չի, որ պետք է դիտարկվի, այլ նաեւ ներքին շուկայի տեսակետից եւ հետեւաբար չափազանց կարեւոր է, որպեսզի մենք կարողանանք հարցին մոտենալ ինստիտուցիոնալ տեսակետից եւ վստահ լինենք, որ հաջորդ ժամանակահատվածում մենք ավելի համոզիչ կկարողանանք ներկայանալ նույն շուկաներ եւ ավելի լավ պայմաններով պարտք կկարողանանք ներգրավել։ Պարտքի կառուցվածքի մանրամասներին ձեր թույլտվությամբ ձեռնպահ կմնամ անդրադառնալուց, հաշվի առնելով, որ դրանք բավականին մանրամասն ամսական պարբերականությամբ հրապարակվում են, մենք շատ կարևորում ենք գործունեության թափանցիկությունը ընդհանրապես եւ մասնավորապես պարտքի շուկայում քիչ առաջ նշածս պայմաններով եւ հանգամանքներով պայմանավորված, որտեղ շատ կարևոր է, որպեսզի կանխատեսելի լինի մեր վարքագիծը մեր գործընկերների համար։ Այստեղ ձեր թույլտվությամբ ես կուզենայի կանգ առնել եւ եթե հարցեր կլինեն, կփորձեմ դրանց պատասխանել։ Շնորհակալ եմ։